Հուսական ինտելեկտ ծրագիրը Cohav Smart կենտրոնի հիմնական եւ նոր ծրագրերից է, որը կենտրոնացած է ոչ միայն հմտությունների ձևավորմանը, այլև մասնակիցների հոգեկան ներաշխարհի եւ հուզական բարեկեցության զարգացմանը։ Մենք հիմնականում սովորել ենք ինքնակարգավորումը, այսինքն ինչպես մեզ դրսևորենք տարբեր իրավիճակներում, որովհետև յուրաքանչյուրիս հետ էլ կարող է պատահել դժվարին իրավիճակներ, որոնց ելքը մի փոքր դժվար կարող է թվալ։ Ինքներս մեզ, մեր հույզերը հասկանալու ու նաև դիմացինի հույզերը հասկանալու կարողությունն է։ Դու դառնում ես ավելի ինքնավստահ եւ փորձում ես քեզ ավելի լավ ճանաչել։ Սովորել եմ լուսացույցի մեթոդը, որը մեզ սովորեցնում է ինչպես ճիշտ պատասխանել մարդուն, որով մարդը կարողանում է սառը դատել, ոչ թե տաքարյուն գործողություններ անել։ Օրինակ շնչառական վարժությունները, որ մարդը լարված է լինում, փորձում է շնչառական վարժություններ անի, որ իրեն հանգստացնի։ Վստահ եմ, որ այս ծրագիրը հնարավորություն կտա երեխաներին, որպեսզի նրանք սոցիալական եւ անձնային ոլորտում ունենան մեծ փոփոխություններ, որն էլ դրական ազդեցություն կունենա նրանց կյանքի հետագա փուլերում։